բազմաթիվ են առաջարկներ շուկայում, բայց պետք է մտածված ընտրություն անել։ Ներկայացնում ենք կահույքագործության ոլորտի պրոֆեսիոնալին ու առաջատարին։ Koala, աշխարհի ավելի քան 40 երկրներում հայտնի բելարուսական Pinsk Drev ընկերության արտադրանքը ներկայանում է հայ սպառողին որակյալ էկոլոգիապես մաքուր տեսականիով։ Բազմոց մահճակալներ, բասկաթոր մահճակալներ, ներքնակներ, սեղաններ, աթոռներ, պահարաններ։ Koala-ն առաջարկում է այն ամենը, ինչ անհրաժեշտ է ձեր տան նրբաճաշակության համար ու կարևոր է՝ չի վնասում ձեր ընտանիքի առողջությանը։ Ամռան ընթացքում օգտվեք 5-20% զեղչից։ Koala, ապրեք փափուկ կյանքով առանց ավելոր ծախսերի։ Ստեփանակերտի կոնյակի գործարանը ձեզ է ներկայանում նռան և խաղողի չոր, կիսաչոր և աղանդերային գինիների անուշահամ ընտրանիով։ Գանձասար, ճարտար, խնդողնի, արենի, բերդաշենի գինիները թող դառնան ձեր ուրախության սեղանի անբաժան ուղեկիցը։ Ստեփանակերտի կոնյակի գործարան, հին ժամանակների նոր համը։ Արարատ Հոլ ռեստորանը հրավիրում է լանչի։ Ավանդական տոլմա, ուզբեկական փլավ, լցոնած կրծքամիս և այլ համեղ ուտեստներ։ Մեկ լանչի արժեքը սկսած 950 դրամից։ Համեցեք Արարատ Հոլ ռեստորան հաճելի ժամանցի, հասցեն Եզնիկ Կողբացու 30, հեռախոսահամար 53 67 98։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, եթերում Արարատյան խոհանոցն է այս հիանալի վայրից։ Այսօր մենք նորից հյուրընկալվում ենք 8-րդ հրաշալիք այս չքնաղ ռեստորանում և այստեղից ձեզ ներկայացնելու ենք մի հիանալի կերակրատեսակ, որը կարծում եմ մեր խոհանոցի, մեր ազգային խոհանոցի զարդերից մեկն է։ Բարեկամներ, նախքան կերակուրը պատրաստել, անցնել, ուզում եմ նորից հիշեցնել մեր հովանավորների մասին։ Բարեկամներ, մեր հովանավորներն են Koala կայուկի սրահը, մի սրահ, որտեղ այցելելով դուք կարող եք բավարարել ձեր ամենաբարձր ճաշակը, քանի որ այնտեղ ներկայացված է ոլորտում առաջատար դիրքեր գրավող ֆիրմաների արտադրանքը, և նաև մի ևս գրավիչ հանգամանք, այնտեղ ներկայացված արտադրանքը էկոլոգիապես մաքուր է, բարեկամներ, և Ստեփանակերտի կոնյակի գործարանը իր գինիների հիասքանչ տեսականիով, եթե գինի, ապա խնդողնի, ճարտար կամ բերդաշեն։ Բարեկամներ, այսօր ինձ ընկերակցելու է մեր լավ բարեկամ հայ խոհարարական ավանդույթների զարգացման և պահպանման հասարակական կազմակերպության անդամ, 8-րդ հրաշալիք ռեստորանի առաջատար խոհարար Սարգիս Աղաջանյանը։ Բարև Սարգիս ջան։ Ո՞նց ես, եղբայր։ Շնորհակալություն։ Սարգիս ջան, շատ ուրախ եմ քեզ տեսնելու։ Ինչ ենք պատրաստելու այսօր։ Այսօր պատրաստելու ենք, այսօր պատրաստում ենք թոնրի մշոտ տոլմա։ Թոնրի մշոտ տոլմա, բարեկամներ, թոնրի տոլմա, սա մեր Սարգսի մտքի արգասիքն է, նաև ունենալով ավանդական տեխնոլոգիան, այսինքն նա ոչ միայն իրեն իմպրովիզն է դրել, այլ նաև օգտագործել է հին ավանդական եղանակները։ Սկսենք, վերցնում ենք տավարի ֆիլեն։ Այո։ Սկսում ենք մանր կտրատել։ Մանր կտրատում ենք տավարի ֆիլեն։ Եվ ուզում եմ նաև մեր հեռուստատողներին հիշեցնել, որ քանի որ հարցը խոսքը գնաց տոլմայի մասին, բարեկամներ, հուլիսի 14-ին հայ խոհարարական ավանդույթների զարգացման և պահպանման հասարակական կազմակերպությունը Սարդարապատում կազմակերպում է տոլմայի փառատոն։ Վերցնում ենք կանաչ սոխը, նորից մանր կտրատում ենք կանաչ սոխը։ Սարգիս ջան, ոնց որ ասեցինք, արդեն ռեստորանը ճանաչված է նրանով, որ այստեղ տալիս են մի հիանալի կերակրասը։ Միակ ռեստորանը, որ տալիս է մշոտ տոլման, այդ միակ մի ռեստորանն է, լավ, այս տոլման, որ տրվում է, ուրիշ ոչ մի հանրապետությունում այդպես բան չկա։ Շատ ուրախ եմ, Սարգիս ջան, շատ ուրախ եմ։ Ես մենք մաղարանոս նորից։ Կանաչ սոխ կտրատեցինք, մաղարանոս։ Ուրիշ կտրատում ենք շատ մանր։ Իսկ ես կարամ որևէ բան կտրատեմ։ Դու կարող պղպեղ կտրատել, նորից մանր։ Այս հարմար է։ Հա, այո։ Նույնիսկ վերցնում ենք ռեհանը, մեր ավանդական։ Այո։ Մեր հայկական թագուհուն։ Հենց այդպես է կոչվում է, ասպրան։ Նույնիսկ լստում ենք լիչը։ Ավելացնենք։ Վերջում պամիդորը։ Վերջում, նա վերջում լոլիկ են կտրատում։ Լոլիկ են կտրատում։
ես կարծում եմ, որ արձագանքը լինելու է շատ մեծ։ Ավելացնում ենք ախ, պղպեղ, հա։ Մենք կտրատեցինք հորտի միսը, կտրատեցինք կանաչիների տեսականին, ռեհան ավելի շատ, ասպրամը, պղպեղ կտրատեցինք եւ լոլիկ։ Եվ ախ եւ սեղբի բար։ Ախ եւ սեղ պղպեղ։ Կարմիր պղպեղ պետք չի։ Այո։ Եվ խառնում ենք։ Շատ լավ։ Սի մեր ավանդական, այդպես ասած, ես ամեն ապրիլի 24-ին իմ համար որոշվում մի բլուտ, մի կերակրատեսակ, որ նվիրում եմ մեր զոհերին։ Արդեն պատրաստա միջուկը, ահա, անցնում ենք լցնելու։ Անցնում ենք պատրաստելու, թե ինչ ենք լցնելու, ինչի մեջ ենք լցնելու։ Վերցնում ենք պղպեղը։ Այո։ Այսպես եւ լոլիկը։ Եվ լոլիկը։ Սահուն ձեռքի վարժ շարժումներով, բարեկամներ, տեսնում եք ինչ արագ մեր Սարգիսը պատրաստում է, նախապատրաստում է լցոնելու համար։ Սկսում ենք լցոնել։ Այսպես։ Սարգիս ջան, մենք նախնական զրույցի ժամանակ նշեցինք, դու ասացիր, որ նախնիները նշեցին։ Շատ լավ։ Շատ լավ։ Եվ դու միշտ հպարտորեն ես։ Ամեն ինչը նվիրված է ինձ։ Այո, ապրեսին, ապրես Սարգիս ջան։ Ընդհանրապես որևէ կերակուր պատրաստելիս կամ որևէ կերակուր նոր ստեղծելիս մարդ կամ խոհարար ավելի շուտ պետք է մի նպատակ, մի ինչ-որ մի բանի նվիրի, եւ լավ է, որ դու միշտ նպատակասլաց եւ մտածելով, մտածող խոհարար ես։ Հետո վերցնում ենք քանդի շիշը։ Այո։ Անպայման պղպեղը բա վերևում։ Պղպեղը վերևում, սա շատ կարևոր է, չէ՞։ Այո։ Լոլիկը մեջտեղում։ Այնուհետև սմբուկները տակը ներքևում։ Ահա։ Ես պատրաստ եմ։ Պատրաստ եմ, կախում ենք թոնի մեջ եւ 15 րոպե հետո ինք պատրաստը։ 15 րոպե թոնիր մեր ավանդական աշխարհի ամենաառաջի ջերոցը։ Թոնիրը դա աշխարհի ամենաառաջի ջերոցն է, որ միայն մեկ ակի, այն ակը, ակի միջոցով մեր նախնիները կարողացել են կարգավորել թոնրի ջերմաստիճանը, խոնավությունը եւ ժամանակը։ Հիմա տեսնենք Սարգիսը ոնց է կարգավորել այդ ամեն ինչը։ Լավ, գնանք թոնիր եւ պատրաստենք արդեն կախարդ թոնրի մեջ։ Բարեկամներ, անցավ 15 րոպեն եւ Սարգիսը արդեն պատրաստի կերակրատեսակը, հրամցնում եմ մեզ։ Սարգիս ջան, շատ հիանալի, շատ լավ, շատ գեղեցիկ կերակրատեսակ ստացվեց։ Բարեկամներ, տոլմա, տոլմա աստվածը շատ մեծ խորհուրդ ունի եւ մեր խոհանոցում եւ նաեւ մեր կենցաղում։ Ընդհանրապես մեր ինքնության կերտման համար տոլման կարծում եմ հազարամյակներով իր նշանակությունը ունեցել է, բարեկամներ։ Այնպես որ ընդհանրապես ես կուզեի, որ ազգային խոհանոցի նկատմամբ, ազգային խոհանոցը խոհանոցի մասին խոսելիս մենք շատ բարձր պատասխանատվություն ունենանք եւ դրսեւորենք հարգալից վերաբերմունք։ Սարգիս ջան, այնինչ ես ասացի ազգային խոհանոցի մասին, վերաբերում է նաեւ քեզ։ Քո հետ բոլոր շփվող մարդիկ պետք է ակնածանքով շփվեն, որովհետև դու մեզ ներկայացրեցիր այնպիսի կերակրատեսակ, մոռացված կերակրատեսակ եւ նոր ձևավորմամբ, որ կարծում եմ շատ մեծ դերակատարություն է ունեցել մեր իզնության կերտման համար։ Շատ շնորհակալ եմ, ես վստահ եմ, որ արձագանքներ շատ են լինելու Սարգիս ջան, ես բոլոր արձագանքները կփոխանցեմ քեզ եւ ուզում եմ, որ դու շարունակես քո մտքի արգասիքը կիրառել
խոհանոցում եւ ուզում եմ որ մեր հերոստատողները նույնպես իմանան որ միայն հայերենով է որ խոհարար կոչվում է միտք արարող խոհ արարող բարեկամներ ահա խոհ արարող մեր եղբայր Սարգիսը շնորհակալություն Սարգիս ջան շնորհակալ շնորհակալ եմ բարեկամներ այսօրվա համար պատրաստել ենք այսքանը իհարկե շատ ցավալի է բաժանվել այսպիսի հիասքանչ կերակրատեսակից եւ ընդհանրապես այս մտնոլորտից բայց մեր ժամանակը իհարկե հաշված է մեզ մնում է միայն հիշեցնել մեր հովանավորների մասին իսկ մեր հովանավորներն են կոալա կահույքի սրահը իր բազմազան կահույքի տեսականիով եւ ամենակարևորը որ դուք այնտեղ կարող եք գտնել էկոլոգիապես մաքուր կահույք բարեկամներ այցելեք այդ սրահ եւ կբավարարվի ձեր բարձր ճաշակը մեր հովանավորները նաեւ Ստեփանագետի կոնյակի գործարանը իր գինիների բազմատեսակ տեսականիով խնդողնի ճարտար եւ բերդաշեն բարեկամներ եթե գինի ապա այդ գինիները միայն հարգելիներս միջ ավարտելը ուզում եմ հենց այս բարձր տոնի վրա էլ ցանկանալ ձեզ առողջություն եւ երջանկություն եւ ուզում եմ որ դուք առիթը բաց թողնեք հպարտանալու ձեր ինքնությամբ ստեսյուն բարեկամներ Թոնրի տոլմա Միջուկ, հորթի ֆիլե 150 գրամ, գարան միս 100 գրամ, տակդեղ 100 գրամ, լոլիկ 100 գրամ, խառը կանաչի, աղ, պղպեղ։ Լցոնելու համար 1 լոլիկ, 1 սմբուկ, 2 պղպեղ։ Բարյախորժակ։ Բազմաթիվ են առաջարկները շուկայում, բայց պետք է մտածված ընտրություն անել։ Ներկայացնում ենք կահույքագործության ոլորտի պրոֆեսիոնալին ու առաջատարին։ Koala, աշխարհի ավելի քան 40 երկրներում հայտնի բելարուսական Pinsk Drev ընկերության արտադրանքը ներկայանում է հայ սպառողին որակյալ էկոլոգիապես մաքուր տեսականիով։ Բազմոց մահճակալներ, բասկաթոր մահճակալներ, ներքնակներ, սեղաններ, աթոռներ, պահարաններ։ Koala-ն առաջարկում է այն ամենը, ինչ անհրաժեշտ է ձեր տան նրբաճաշակության համար ու կարևոր է, չի վնասում ձեր ընտանիքի առողջությանը։ Ամռան ընթացքում օգտվեք 5-ից 20% զեղչից։ Koala, ապրեք փափուկ կյանքով առանց ավելորդ ծախսերի։ Ստեփանակերտի կոնյակի գործարանը ձեզ է ներկայանում նռան եւ խաղողի չոր, կիսաչոր եւ աղանդերային գինիների անուշահամ ընտրանիով։ Գանձասար, ճարտար, խնդողնի, արենի, բերդաշենի գինիները թող դառնան ձեր ուրախության սեղանի անբաժան ուղեկիցը։ Ստեփանակերտի կոնյակի գործարան, հին ժամանակների նոր համը։ Արարատ Հոլ ռեստորանը հրավիրում է լանչի։ Ավանդական տոլմա, ուզբեկական փլավ, լցոնած կրծքամիս եւ այլ համեղ ուտեստներ։ Մեկ լանչի արժեքը սկսած 950 դրամից։ Համեցեք Արարատ Հոլ ռեստորան հաճելի ժամանցի հասցեն Եզնիկ Կողբացու 30 հեռախոսահամար 53 67 98